Շնորհակալություն։ Հարցս ուղղում եմ արտաքին գործերի նախարարին եւ հենց այս կարևոր թեման եմ ուզում շարունակել, բայց մինչ այդ առաջարկում եմ լսենք մի փոքր ձայնագրություն։ Այսպես ասենք, խաղաղության պայմանագիրը, որը իրավական ուժ ընդհանրապես չունի, մենք խոսում ենք երաշխավորված խաղաղության մասին։ Երաշխավորված նշանակում է միջազգային երաշխիքներ եւ երաշխավորող պետություններ։ Անմիջապես դա խաղաղությունը պետք է լինի երաշխավորած։ 3, 4, 5 հզոր ազդեցիկ պետությունների հետ որպես դաշնակից փաստաթուղթ կստորագրենք եւ ճանճը չի դզա այդ տարածքով, որ խաղաղությունը կարելի է հասնել ոչ միայն պայմանավորվածություններով, պետք է հավելյալ լինի նաև երաշխավոր, իսկ երաշխավորները լինեն մեկից ավելի, որպեսզի Ակնհայտ է դառնում, որ այս վերջին շրջանում երաշխավորի թեզը տենց մատի փաթաթան են սարքել եւ անընդհատ կրկնում են։ Պարոն Միրզոյան, գիտեմ, որ անդրադարձել եք նաև այս հարցին հանձնաժողովի նիստում, բայց անկեղծ պետք է լինեմ ու հիշենք մի շրջան, երբ մեր Հայաստանի Հանրապետության ԱԳՆ-ն ինքն էր կարգավորում, կարևորում հենց երաշխավորի թեման բանակցային փուլում։ Ես կխնդրեմ ձեր մեկնաբանությունը այս հարցով։ Հարցին կպատասխանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը, համեցեք, մեծարգո պարոն նախարար։ Շնորհակալ եմ։ Իսկապես, տիկին Մինասյան, հարգելի գործընկերներ, ինչ որ այս վերջին օրերին մեր ընդդիմադիր խմբակները երաշխավորացավ են կպել։ Հիմա որ մի քիչ փորձենք հիշենք, շատ վաղ անցյալի մասին չեմ խոսում, դրանից երևի 2 շաբաթ առաջ եւ այդպես մի 2, 3, 4 տարի շարունակ ընդհանրապես խաղաղությունը չէին ընդունում, չէ՞։ Հիմա էլ ունեն նարատիվներ, այդ թվում եւ Ղարաբաղ հետ բերելու եւ այլնի մասին, որոնք ուղղակի հակասում են խաղաղությանը, բայց հիմա նոր բան են սկսել ասել, դե նրբեր անգամ մտել, այս վերջին օրերին նոր բան են մտածել, խաղաղություն, բայց երաշխավորով, երաշխավորված։ Դե եւ վարչապետն էլ քիչ առաջ դրան էր անդրադառնում եւ այս օրերին ընդհանրապես եւ դրանից առաջ էլ մենք հնարավորություն ենք ունեցել ասելու, որ երաշխավորները առհասարակ, եկեք խոստովանենք, հարգելի գործընկերներ, հետապնդում են իրենց շահը։ Սառը հաշվարկների աշխարհում, միջազգային հարաբերություններում ոչ մեկ ոչ մեկի սիրուն աչքերի համար չի գնում, երաշխավորություն չի անում եւ նաեւ իր զինվորների արիւնը չի թափում, իր ծախսերը չի անում եւ այլն, հա։ Սա մեկ։ Երկրորդը, մենք գիտենք տասնյակներով երաշխավորված, ստորագրված եւ մի երաշխավորի կողմից չէ, երաշխավորի խմբի կողմից երաշխավորված եւ կնքված խաղաղություններ, որոնք հետո խախտվել են շատ հեշտությամբ, ընդ որում հետաքրքրաբար խախտվել են երբեմն երաշխավորների կողմից, ինչը իր հերթին նորից ապացուցում է, որ երաշխավորները այդտեղ սիրուն աչքերի համար չի որ գնում են, այլ հետապնդում են իրենց սեփական շահերը։ Այնպես որ իրականում ԱԳՆ-ն խոսել է երաշխիքների եւ երաշխավորների մասին եւ խոսել է ինչ կոնտեքստով՝ խաղաղությունը ամրացնելու, ամուր խաղաղություն ունենալու նպատակով։ Եւ ահա կյանքը բերել է նրան, որ մենք այսօր այդ խաղաղությունը ունենք, այդ խաղաղությունը նույնիսկ արդեն տարածաշրջանային մեծ, ուրեմն փոթորիկի մեջ, փոթորիկների մեջ եւ պայթյունների մեջ, եթե թույլ կտաք ասել, առիթ ունեցել է ապացուցելու իր կենսունակությունը եւ կայունությունը, եւ ես վստահ եմ, որ ապագայում եւս կշարունակի այդպիսին լինել, ապագայում եւս կապացուցի իր կենսունակությունը, բայց այդ խաղաղության ամրությունը պայմանավորված է ինչով, եկեք հարց տանք, եթե չկան երաշխավորներ, պայմանավորված է հետեւյալով, իմ խորին համոզմամբ, խաղաղություն ոչ միայն Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, պայմանական երկու աշխարհի ցանկացած երկու երկրների միջեւ խաղաղությունը կարա լինի այնքան ժամանակ, քանի դեռ խաղաղությունը շահավետ է երկու կողմերին էլ, երկու պետությունների համար էլ։ Հետևաբար մեր նպատակն է ստեղծել այնպիսի փոխշահավետ, ուրեմն փոխկապակցվածությունների, փոխլրացումների, փոխօգնությունների, համագործակցության, հանդուրժողականության համակարգ, մեխանիզմ, մթնոլորտ, որտեղ եւ Հայաստանի համար, եւ Ադրբեջանի համար շահավետ լինի առհավետ պահպանել միմյանց միջև խաղաղությունը։ Ես նաև առաջ անցնելով ասեմ, առողջություն, այդքան էլ ճիշտ, պարոն նախագահ, ուրեմն առաջ անցնելով ասեմ նաև, որ մենք արդեն կարծես թե տեսնում ենք այդ մեխանիզմների ստեղծումը, դրանք եւ քաղաքասարակությունների միջև երկխոսությունն է, դրանք եւ ուրեմն տարանցիկությունն է, եւ երկկողմ առևտուրն է, այնպես որ նորից ամփոփելով այդ երաշխավորացավը, այդ էլ իր հերթին հիմա որ արձագանքենք կասեմ, էլի, ամփոփելով խաղաղության ամրությունը ոչ թե երաշխավորներով է, այլև այլ փոխշահավետությամբ, եւ երաշխավոր ունենալու ցանկություն էլ մի այլ ուրեմն մղման, մի այլ ցանկության դրսևորում է, որի մասին արդեն չչարաշահեմ ձեր համբերությունը, արձագանքից հետո կասեմ, եթե կա։ Այստեղ հարցն նրանում է, որ մենք ժամանակին ինքներս պնդելով դրանում այդ թեզը, տեսել ենք արձագանքները եւ հանրային արձագանքները նաեւ Ադրբեջանի կողմից, որ Ադրբեջանը հրաժարվում էր բանակցությունների փուլ մտնել երրորդ կողմի միջնորդությամբ։ Եւ այս մասով շատ կարեւոր է նշել, որ ընդդիմությունը առաջարկում է հետ գալ, մեկ քայլ հետ գնալ, երկու քայլ հետ գնալ, էլի նույն վիճակին, երբ կոնֆլիկտը սառած չէր, կոնֆլիկտը առկա էր եւ մենք բոլորս անդադ փորձում էինք լուծումներ գտնել, իսկ խաղաղության պայմանագրի, նախաստորագրված պայմանագրի եւ խաղաղության թեմայով ընդհանրապես իրենց հեգնանքը եւ թերահավատությունը կայանում է նրանում, որ նրանք այլընտրանքային առաջարկ չեն ներկայացնում։ Այստեղ շատ կարեւոր է այս երաշխավորների թեման ի հայտ է եկել այդ այլընտրանքային առաջարկի բացակայությունից, ինձ թվում է։ Կուզեմ նաեւ այս այլընտրանքային առաջարկը, որը կարող էր լինել ընդդիմության կողմից, լսել ձեզնից պատասխան։ Քիչ տարօրինակ է, որ ես պետքա հնչեցնեմ ընդդիմության կողմից հնարավոր այլընտրանքային առաջարկը, թող մի քիչ չարչարվեն, իրանք մտածեն ինչ այլընտրանք պետքա առաջարկեն, կարծում եմ փորձել են եւ չի ստացվել, չկա այդ այլընտրանքը, տիկին Մինասյան։ Ես քիչ առաջ ասեցի, ուրեմն ասում էին խաղաղություն պետք չի, այս խաղաղությունը պետք չի, մենք պետք է այս հետ բերենք, այն հետ բերենք, այս անենք, այն անենք, հետո տեսան այս ուրեմն մոտեցման սնանկությունը եւ հիմա ասում են հա խաղաղություն, բայց արժանապատիվ, հա խաղաղություն, բայց երաշխավորով, հայ։ Ես նենց կուզեի, ախր դե չեն գալ, ինչ անեմ, ես էլ շատ առիթ չեմ ունենում իրենց հետ բանավիճելու։ Մի հատ ասենք, լավ, համաձայն ենք, տենց, մի հատ կարաք բացեք ձեր պատկերացրած խաղաղությունը կետերով, ոնց է ալնում։ Վստահ եմ, չեն կարա երկու կետ էլ ասեն, մի կետ էլ չեն կարա ասեն։ Ասելու են նույն խաղաղությունը, ինչ որ մենք նկատում ենք, որ ասում են բան, Ղարաբաղցիների վերադարձ, որ ասում ես, խնդիր չկա, եկեք մի հատ հասկանանք, ինչա մի հատ բացեք, կարող է մենք էլ ենք համաձայնվում, ինչ նկատում եք, ինչ պայմաններով։ Արդյոք Ղարաբաղցիների վերադարձ անենց ոնց որ նախկինում էիք ասում անկախ պետության պահանջով, թե Ղարաբաղցիների վերադարձ որտեղ որ չգիտեմ դպրոցներում հայերեն ա լինելու թե չէ, կարող է պարզվի որ սկսեն բացել, կարող է պարզվի որ իրանց պատկերացրած Ղարաբաղցիների բնակությունը Ղարաբաղում նշաձողը տասնապատիկ ավելի ցածր է, քան այն որ մենք էինք ասում որ մի քիչ նշաձողը իջացնենք, կարող է հնարավոր է լուծումներ գտնել։ Կարող է պարզվի որ իրանք ոչ միայն մինչև մեզ 30 տարի շարունակ, այլև այսօր էլ են շարունակում խաբել ու մոլորացնել մարդկանց։ Վերադառնալով ուղղակի կարճ ամփոփեմ նորից այդ երաշխավորի պատմությանը, Ժորժ ջան, ստեղ բանն է, ուղիղ ասում եմ, տենց զանազան բաներ մի փնտրեք, ոչ թե թող մեր փորձագիտական դաշտը չարչարվի։ Ստեղ մի պատճառ կա իրանց կողմից երաշխավոր ասելով։ Ոչ ավելի ամուր խաղաղություն են ուզում, ոչ, չգիտեմ, ավելի ապահով ապագա, ստենց սախ սուտ է, մի բան են ուզում։ Կոնկրետ X երկիրը ինչ որ մի այլ հավելյալ լծակներով շարունակի ավելացնի ներկայությունը ոչ միայն Հայաստանում, այլև Հայաստան-Ադրբեջանի սահմանին, եւ ըստ այդ եմ շարունակվի այն ողջ ցիկլը, որի մեջ մենք եղել ենք, հետո էլի ենք եղել, հետո էլի ենք եղել, մենք էլ այդ տենց մեր ընդդիմություն կոչվածների շնորհիվ այսպես քթներիցս բռնած տանեն էլի հագցնեն նույն պատին, հետո էլի նույն պատին, հետո էլի նույն պատին։ Մենք ինչ ենք առաջարկում քաղաքացիական պայմանագիրը Հայաստանի Հանրապետության ժողովրդին, այնպես անել, որ այս անգամ չխփենք պատին, այլ գուցե վերապրման օրակարգից անցնենք զարգացման օրակարգ։ Շատ չարաշահեցի, շնորհակալ եմ։